Վերգելի կառավարություն, այսօրվա կառավարության նիստը, նվիրենք կառավարությանը, լավ, մեր արածներին, չարածներին, մեր ապագա անելիքներին, ասեմ, որ առաջին կիսամյակը լավ անցավ, համակարգչային, շատերի մոտ արդեն լավ աստացվում համակարգիչը միացնել և անջատել, ասեմ, որ ավելի դժվար վեցամսյակա սպասվում, դուք պետք ասովորեք ռեստարտի գործընթացը, ես կխոսեի այսօր արկային դաշտից, շատ կարևոր հարց ա ստվերը, ստվերից, բերել անստվեր, ես խնդրեմ լրագրողներ բոլոր դուրս գան, դուր այս կողմը. Հարգելի կառավարություն, կարող եք ազատ նստել, այդքան ազատ չէ։ Ես խոսելու եմ հարկային դաշտից, իսկ մինչ ես կխոսեմ, դու կարող եք գնալ, անցյալ օրը քայլում էի, զբոսնում էի փողոցով, Աբովյան փողոցով իջա Ամիրյան, Ամիրյանից գնաց մինչև Մաշտոց, այդպես բարձրացա մի 20 րոպե ընդհանուր առմամբ, 20 րոպեի ընթացքում ինձ մոտեցան 7 մուրացկան, ձեզյա փողտուր, մարշուտքի փողա պետք միայն, բոմաժնիկս տունն եմ մորացել, յուրաքանչյուրը ինչ-որ պատրվակով ինձանից ուզեց 100 դրամ, ես մի անգամից դիմել եմ ֆինանսների նախարարին, որպեսզի նա կառավարության պաշտային ֆոնդից հատկացնի 700 դրամ, նա հատկացրեց 350 դրամ, և ես ազնվաբար այն բաժանեցի մուրացկանների միջև, հատուկ մի որոշում եմ անելու, որ կառավարության յուրաքանչյուր անձի դեմքով ճանաչեն, որովհետև երբ որ ես հդկը պահանջեցի մուրացկաններից մեկից, նրանք ինձ ուղարկեցին հեռավոր ճամփորդության, կառավարության շենքից շատ հեռու, այնպես որ լավ կլիներ, որ դեմքով բոլորը, բոլորին ճանաչեին լավ, ասեմ, որ ես հաշվարկել եմ իմ ճանապարը, իմ ճանապարը անում էր Երևանի 0.013%-ը, այդ տարածքում աշխատում է 7 տնտեսվարող սուբյեկտ, եթե դա բազմապատկենք Երևանով, անում է Երևանում մոտ 93,000 տնտեսվարող սուբյեկտ, եթե դա բազմապատկենք, քանի որ Երևանը Հանրապետության կեսն է, Հանրապետությունով, դա անում է 150,000 տնտեսվարող սուբյեկտ, յուրաքանչյուր տնտեսվարող սուբյեկտ 3 հաջող գործարք, եթե անի 1 ժամում, դա անում է 300 դրամ, բազմապատկենք 8-ով, աշխատանքային օրվա գրաֆիկով, անում է 2400, պատկերացնում եք ինչ մեծ գումար է, եթե դա բազմապատկենք 150,000-ով, անում է $1,000,000-ից ավել գումար օրը, դրան եթե գումարենք իմ տված 50-ական դրամները, դա ահռելի մեծ գումար է, ահա թե ինչ մեծ տվեր ունենք, ես խնդրում կառավարությունը, գա։ Դուք պետք է կարողանաք բոլոր տնտեսվարող սուբյեկտներին հդմներով ապահովել, բա։